Ահա նորից համբիկտուր զարաչարկում է մի նոր ուղևորություն։ Ֆրեսնո, 2-1 գիշեր, կա նաև 1-1 Խորովաց Woodward Park-ով։ Այցելություն Underground, 5 աստղանի հյուրանոց, կազինո, սնունդ և հետաքրքիր ծրագիր։ Համբիկտուրը նաև առաջարկում է կազինոների այցելություն։ Չումար, Հարաց, Սան Մանուել, Վենինայն կազինո, Սանտա Իզաբելլում և այլն։ Դե ինչ զանգարեք, կազինոները ձեզ են սպասում։ Երանիցս։